Շնորհակալ եմ։ Պարոն Քաղաքապետ, քանի որ դուք չեք թողում այլևս տեղից խոսել կամ հարց տալ կամ չնախատեսված որևէ բան ասել, ես դրա համար ելույթ վերցրեցի։ Եվ ուզում եմ ձեզ հորդորել, որ դադարեցնեք այս մանիպուլատիվ գործելավոճը, որովհետև ես ևս բախվել եմ դրան, ինչպես Տիկին Առաքելյանն այսօր բախվեց, երբ ես անհայտ ծագման ամզին, ով առաջին անգամ էր նիստերի դահլիճում, և որևէ մեկս նրա անուն ազգանունը չգիտեինք, խոսքը գնում է աղբահանության հիմնակը ղեկավարող դուրևս ժպ անձի մասին, երբ ես նրան անուն ազգանունը չիմանալով ուղղակի ասի ժպ, ինչը նշանակում է ժամանակավոր պաշտոնակատար, դուք նույն մանիպուլատիվ ոճով սկսեցիք ինձ մեղադրել, որ ես մարդուն վիրավորում եմ, կամ իսկ եթե ձեզ ասեն անդամ դա նորմալ է, եւ այլն, այսօր նույն բանը ես տեսա Տիկին Առաքելյանի հարցի հետ կապված, ես ասեմ, որ թող հանրությունն էլ տեղեկանա, որ այստեղ դուք ուղղակիորեն մեր ասացները փորձում եք մանիպուլյացիա անել եւ այլ կոնտեքստով ներկայացնել։ Հիմա ես վերահաստատում եմ, ժպ չէ, ԻՕ, և դրա մեջ է վիրավորանք չկա, օրինակ, հիմա Տիկին Առաքելյանը հարց է տալիս, դուք փորձում եք այդ հարցը վերաձևակերպել ու ներկայացնել այնպես, որ մենք պարոն Գարջյանին փորձում ենք, կամ Տիկին Առաքելյանը փորձում է որևէ կերպ ցավեցնել կամ նեղացնել։ Պարոն Գարջյան, ներողություն եմ խնդրում ձեզ, այնպես մենք կողմ ենք քվեարկում ձեր թեկնածությանը, խնդիրը դրանում չի, մենք չենք քննարկել այդ հարցը, բայց պարոն քաղաքապետ, ես խնդրում եմ դադարեցրեք այս մանիպուլյացիայի մշակույթը, դադարեցրեք ուղղակի, մի սադրեք մեզ, և ժողովրդի աչքին լավ երևալու համար մի ասեք, օրը ելի ընդդիմությունը, չգիտեմ, մեկին ասեք ժպ, մեկին փորձում է վիրավորել, հերիքա էլի, հերիքա։ Շնորհակալություն, կարծում եմ հանրությունը լավ հասկանում է ով ինչ է անում և իր գրահատականները տալիս է, այնպես որ հանգիստ եղեք, կարող եք վստահ լինել, մեր քաղաքացիները շատ լավ ըմբռնում են ով ինչ գործ է անում այստեղ։ Շնորհակալ եմ։